Պարոն Վարդանյան, իրավիճակը գնալով ավելի սրվում է, քիչ առաջ տեղեկացանք, որ ԱԳԴ-ին դիմացա, նաև բախումներ են եղել, ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին և արդյոք պայքարը հասել է իր պիկին։ Ես կարծում եմ, որ Սրբազան պայքարը, որ առաջնորդում է Բաղրատ Սրբազանը, դեռևս անելիք ունի։ Մարտավարության տեսակետից ես չեմ կարող, ես իմ կարծիքը կարող եմ հայտնել, բայց ինչևէ, ինչ վերաբերում է մարտավարությանը, ավելի դեպս ես նպատակը ավելի եմ գերակա համարում, քան թե ասենք կոնկրետ քայլը։ Եվ իմ կարծիքով բոլորիս նպատակն է ուղղակի քայլը իրականացնել, թերկել մեր պետականությունը, մեր պետությունը, մեր հայրենիքը, ռուստայության այսօր ուղղակի վտակիտակ է իր շնորհիվ ներկայիս իշխանությունների և այն պահանջը, որ հետապնդում են փողոցում, այդ պահանջը հետապնդում ենք մենք, բոլորս, բոլոր կուսակցությունները, հասարակական կազմակերպությունները, ռազմաերասիրական կազմակերպությունը, ընդհանրապես Հայաստանի Հանրապետության քաղաքացին երևի թե 70-80% դա արդեն հստակ է նույն միջազգային կազմակերպությունների կողմից արված ստատիստիկաների շնորհիվ, այլ արդեն պարզ երևում է։ Բախումը իմ կարծիքով արդեն անխուսափելի է։ Ներկայիս իշխանությունները, ովքեր գորոս ձևով ամբողջ աշխարհին ամպագորգոր հայտարություններ են անում, որ իրենք հանդիսանում ինչ-որ ժողովրդական բաստիոն, այսօր ապացուցեցին, որ նրանք ոչ թե ժողովրդի ձեռքերի վրա և ժողովրդի ընտրությամբ են եկել, այլ նրանց բերել են և բերելուց բացի նրանք եկել են մեկ նպատակով՝ վերջ դնել Հայաստանի հայոց պետականությանը և հստակ արդեն ես քայլերով ապացուցում եմ, հերթական անգամ ապացուցում եմ, որ մի քանի տարվա ընթացքում ձևավորել բռնապետությանը մոտ ոստիկանապետություն, որը ուղղակի որպես մահակ կիրառվում է ընդդեմ խաղաղ ակցիաներ իրականացնող ոչ միայն քաղաքացիների, նաև կուսակցությունների ղեկավարների և այլ հասարակական կազմակերպությունների անդամների ընկատմամբ, արդեն ես ենթադրում եմ, որ այս իշխանությունները այնպես կեղծիքով և ստի վրա թևավորված եկել են, այդպես է նրանք գնալու են, որտև 6 տարվա ընթացքում նրանք բացի կորուստներից հազարավոր զոհերից մեզ ոչինչ չտվեցին և ես նույնքի ես ձեր հարցին եմ պատասխան ասեմ, ժողովրդի մեջ արդեն խոսք եմ պատտվում, որ սրանք ալյունով եկան և չեմ պատրաստվում առանց ալյունի հրանալ։ Բաղրատ Սրբազանն ասում էր, որ մայիսը լավ ամիս է, թերևս ակնարկելով, որ կուլմինացիան էլ պիտի լինի մայիսին, այսօր 31-ն է, սպասենք արդեն ժամերի ընթացքում ինչ-որ ճարտարապետական իրադարձությունների բավարարին։ Ես չեմ կարծում, որ ներկայիս իշխանությունները կհեռանան այսօրվա ժամերի ընթացքում, ես այդպիսի կարծիք չունեմ, աշխի առնելով այս նույն մարդկանց հայտարությունները և գործելաոճը, բայց ես հավատում եմ, որ այս իշխանությունը կլինի մայիսին, թե հունիս ամսին, նրանց ուղղակի հեռանալը սա արդեն ազգայնահանգության խնդիր է։ Ես արդեն ոչ թե հիմք եմ ընդունում Բաղրատ Սրբազանի առանց հայտարարությունը, այլ սա ուղղակի ազգային պահանջ է դարձել և հայ առաքելական եկեղեցին, որը միշտ որպես կառույց պետական ինչ-որ ոչ նաև ստանձնել է պետական կառույցի այդ ղեկավարությունը, երբեմնի երբ որ մենք հայտնվել ենք շրջանաշամային իրավիճակներում մեր պատմության ընթացքում, համենայն դեպս հայ առաքելական եկեղեցին այսօր ստանձնել է այդ պատասխանատվությունը և ես մտածում եմ, որ բոլորս ունենք անելիք, ոչ միայն սա պետք է, ինչպես Բաղրատ Սրբազանն էր ասում, մեկ անձի կուրք լինի կամ շարժում, սա պետք է լինի բոլորի շարժումը, բոլորիս դա նշանակում է բոլորիս։ Եվ բոլորս պետք է ունենք մեր խոսքի հնարավորությունը, մեր գործողությունները ինչ-որ մի տեղ միանշանակ առաջարկելու և ոչ միայն առաջարկելու, նաև ինչու ոչ, պայքարելու տարբերակների առաջարկելու հնարավորությունը և դրանով մեկտեղ համախմբենք ամբողջ այս ժողովրդի։ Մենք բոլորս տեսանք, որ 10,000 մարդիկ հավաքվեցին ոչ միայն մայիսի 9-ին, այլ նաև մայիսի 26-ին ես ինքս ներկայ եմ եղել և բավականին մեծ ուժ կար, որը հավաքվել էր ժողովրդի կողմից Հանրապետության հրապարակում և եթե ես մտածում եմ այսպես, որ եթե կային մարդիկ, չեմ խոսում Բաղրատ Սրբազան մասին, այլ ես շարժման մեջ գտնվող որոշ մարդիկ, ովքեր որոնց համենայն դեպս ես չեմ համարում այս շարժմանը ինչ-որ համակիր, այլ մտածում եմ, որ ինչ-որ միտքը նրանք խոչընդոտում են, եթե ենթադրում եմ։ Համենայն դեպս եթե այդ մարդիկ մտածում են, որ Նիկոլ Փաշինյանը տեսնելով 100,000, 150,000 մարդ պետք է հեռանա, նրանք սխալվեցին։ Նիկոլ Փաշինյանին բերել են և Նիկոլ Փաշինյանին պետք է հեռա
ներկայացնեմ։ Եվ երկու տարբերակ կա հերացնելու Նիկոլ Փաշինյանին։ Առաջին տարբերակը նրանք հերացնեն նույն այն մարդիկ, ովքեր որ կամ այն պետությունները, դեպս նաև ինչու, որ այսօր մենք խոսեցինք մեր ժողովի ընթացքում, նրանք հերացնեն Մեծ Բրիտանիայի կողմից և այդ ծառայությունի, արևմտյան որոշ ծառայությունի կողմից բերված մարդուններից իրենք են կհեռացնեն։ Երկրորդ տարբերակը դա ուղղակի ժողովրդի ուժի ներքո իսկապես ժողովրդավար ճանապարհներով սահմանադրական իրավունք հաշվի առնելով և օրինական բոլոր ռազմակները հաշվի առնելով դիմադրության իրավունքը հեռացնել, որովհետև ուղղակի մենք այսօր գնում ենք թրկացման։ Թրկացման, որը ըստ էության արտանական հայտ է, մինչդեռ օրինակ ես մի օրինակ կարող եմ բերել, ես քիչ առաջ ժողովում հայտարարեցի, ես մի հեռախոսազանգ ստացա մի քանի ժամ առաջ, որտեղ հենց Տավուշի սահմանամերձ գյուղերում ապրող զինծառայողներից ինձ ասեցին, որ երեք դիրք, որը պետք է Ադրբեջանը փոխանցեր Հայաստանի Հանրապետությանը, ըստ էության ինչ է տեղի ունեցել։ Նախ ադրբեջանցի զինծառայողները հրաժարվել են ականազերծել այն ականապատ դաշտերը, որոնք իրենք են ականապատել, ինչպես օրինակ դա տեղնոցը Հայաստանում, չէ՞, Հայաստանի զինծառայողները վիրավորվեցին, դե մի քանի վիրավոր ունեցան մեր զինվորների, զինծառայողների կյանքի գնով ականազերծում են, որպեսզի այդ տարածքները մեր հայրենիքը անցնեին թշնամուն։ Ադրբեջանցի զինծառայողները հայտարարել են, որ եթե դուք ուզում եք առաջնալ, դուք ինքներդ եք ականազերծել։ Եվ երբ մեր զինծառայողները ականազերծելով հասել են այն երեք դիրքերի, որոնք ըստ էության որը ըստ պայմանավորվածության պետք է հանձնվել Հայաստանի Հանրապետությանը և զինված ուժերի տիրապետության ներքո, ադրբեջանցի զինվորականները ուղղակի ձեռ են առել հայ զինվորականներին և դա փաստացի ինձ հայտարարեցին, ասացին Տավուշից, ձեռ են առել ասելով, որ միթե դուք հեքիաթների եք հավատում և դուք մտածում եք, որ իսկապես մենք այս դիրքերը ձեզ ենք տալու։ Եվ ուղղակի նվաստացման փորձ են արել հեռացել մեր զինծառայողներին, ասելով, որ մոռացեք, որ որևէ ինչ-որ մի դիրք մենք ձեզ կհանձնենք։ Ստացվում է, որ Ադրբեջանը հերթական խաղն է խաղում և Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանությունը ուղղակի միակ կողմանի գործողություններ են իրականացնում, որը ուղղակի սպառնալիք է մեր երկրի, մեր պետության, մեր ժողովրդի անդամությանը։ Շնորհակալ եմ։